հետաքրքրություն քո եղիցին կամք քո որպես հերկինս եւ հերկի։ Սած մեր հանապազ զոտ դուր մեզ այսօր եւ թող մեզ սպարտիս մեր որպես եւ մենք թողուք մերոց պարտապանած եւ մի տան մեզի փորձություն։ Այլ քրկիած մեզի չարե զիքո արքայություն եւ զորություն եւ քաղաքականս ամեն։ Նստեք։ Սոտարանի ընթերցանությունը հասել ենք Գեցեմանի այգի եւ Գեցեմանի այգիում տեղի ունեցող իրադարձություններին եւ միջադեպերին։ Հիմա պիտի ընթերցենք Մաթեոսի ավետարանի 26-րդ գլխից մի փոքրիկ հատված, որը կարծում եմ կարևոր դրվագ է, որ մենք խորենք, անդրադառնանք այդ դրվագին եւ ինչ որ առնով նաեւ հոգեբոր մեր կյանքի համար հետեւություններ անենք։ Մինչ նա խոսում էր, ահա եկավ Հուդան, 12 աշակերտներից մեկը։ Նրա հետ էր սրերով եւ մահակներով զինված մի մեծ ամբոխ, ուղարկված ավագ քահանաների եւ ժողովրդի երեսների կողմից։ Հիսուսին մատնողը նրանց նշաներ տվել ասելով. «Ում որ համբուրեմ, նա է Հիսուսը, ձերբակալեցեք նրան»։ Հուդան շուտով մոտեցավ Հիսուսին եւ ասաց. «Ողջույն, վարդապետ», եւ համբյուրեց նրան։ Հիսուսը նրան ասաց. «Բարեկամ, դրա համար եկար»։ Ապա մոտեցան, բռնեցին Հիսուսին եւ ձերբակալեցին։ Այստեղ կանգ առնենք եւ հիմնական մեր ուշադրությունը այստեղ Հուդայի համբյուրին է, որ պիտի կենտրոնանա եւ Հուդայի համբյուրին պիտի անդրադառնանք։ Նախ մինչև այդ համբյուրը մենք այս մասին երի խոսել ենք, կամ այս հարցը մենք բարձրացրել ենք այստեղ, թե ինչու Հուդան մատնեց Հիսուսին։ Հիմա ես չեմ ուզում այս հարցին շատ մանրամասը անդրադառնալ, բայց ընդհանուր եթե անդրադարձանենք, ապա երկու մոտեցում կար։ Մեկ այն է, որ Հուդան դավաճան էր, իր սկզբանե Հուդան գող էր, Հուդան ընչակաղց էր և հանուն մի երկու կոպեկի մատնեց Հիսուսին։ Սա վարկածներից մեկն է, կամ տեսակետներից մեկն է։ Եվ երկրորդ այն է, որը որ կարծում եմ իմ սրտին ավելի է խոսում և կարծում եմ ավելի հիմնավորված է։ Մյուս բացատրությունը այն է, որ Հուդան պարզապես հիասթափվեց և գնաց այս ճանապարհով, հիասթափվեց Հիսուսից, որովհետև Հիսուս չարեց այն, ինչ Հուդան ակնկալում էր։ Հուդան ակնկալում էր, որ Հիսուս պիտի հրճակի իրեն իբրև Իսրայելի թագավոր, ֆիզիկապես և ֆիզիկական նյութական իմաստով, բարի ուղի իմաստով, թեև Հիսուս իրեն հրճակել էր իբրև թագավոր, բայց երկնքի թագավոր, բայց Հուդան ակնկալում էր, ինչպես որ շատ հրեան էր, ակնկալում էր, որ Հիսուս պիտի երկրի վրա իրեն թագավոր հրճակեր և Իսրայելի ժողովրդին, հրեաներին ազատագրական շարժումի առաջնորդելով նրանց վերականգնել երբեմնի թագավորական փառքը և հզորությունը, ինչպիսին ասենք ունեցել են Դավիթ թագավորի, Սողոմոն թագավորի ժամանակներում։ Եվ Հուդան գնաց այս քայլին, որպիսի դեպքերը և իրադարձությունները արագացնեց, մատնեց Հիսուսին, որպիսի դեպքերը և իրադարձությունները արագացնի, որովհետև եթե ուշադիր լինեիք, կարիք չունեին քահանաները Հիսուսին ճանաչելու, որտեղ այսպես թե այնպես ճանաչում էին և կարիք չկար, որ ինչ-որ մեկը մատներ, ինչի պիտի մատնեին, ցույց տալ, այ ինքն է Հիսուս, բոլորն էլ գիտեին ով է Հիսուս։ Բայց Հուդան, երբ որ գնաց, ասեց, դավաճանեմ և այլն, դեպքեր արագացան, որտեղ քահանաները մտածում էին մինչև այդ, ասում էին, թող այս տոնի ժամանակ չլինի, զատկի տոնը թող անցնի հետո, որովհետև հասկանում էին, որ ամբողջ հրեա աշխարը ուխտավորաբար գալիս էին Երուսաղեմ, տաճար զոհեր մատուցելու, իրենց ուխտը կատարելու և այդքան ամբողջի մեջ աղմուկ բարձրացնելը շատ վտանգավոր էր, մանավանդ որ այդ ժողովրդից շատերը հավատում էին Հիսուսին և հետևում էին Հիսուսին։
Ուրեմն քահանաները ընդհակառակ ասում են թողանցնի այս տողը, բայց Հուդան արագացրեց ըստ էության դեպքերը։ Այսինքն Հուդան ինչ էր մտածում։ Հուդայի հաշվարկը այսպեսին էր, որ գնամ մատնեմ, կբռնեն Հիսուսին, կձրբակալեն, Հիսուս ստիպված կլինի երկնքից հրեշտակներ իջացնելու, կոտորելու սաղին իրեն ազատելով։ Ընդամենը սա էր, որտեղ մինչև վերջի վայրկյանը ոչ միայն Հուդան, բոլոր առաքյալները սպասում էին, որ ուր է Հիսուս պիտի հրճակի Երուսաղեմում, իրեն պիտի հրճակի իբրև թագավոր, բայց երկրային թագավոր։ Սա էր ակնկալիքը, բայց ամեն վայրկյանը սպասումի մեջ ու հանկարծ Հիսուս ընդհակառակ, մեկ էլ վերջի շաբաթը, երբ որ ծաղկազարդից հետո վերում ենք նշում են, չէ՞, չարչարանքների շաբաթը, իր կյանքի վերջի շաբաթը, երբ որ Հիսուս եկավ Երուսաղեմ, ընդհակառակ ասաց, իրեք ձեր թշնամիներին, դաճարը մաքրեց, հիշում եք վաճառականներից, և ասաց, իմ հոգուն աղոթքի տուն եմ։ Ընդհակառակը Հիսուս նորից շարունակում էր սերը, ողորմածությունը, հանդուրժողականությունը քարոզել, ոչինչ չէր փոխում Քրիստոսի կյանքում և Քրիստոսի քարոզների մեջ։ Ու այս դեպքում արդեն հուսահատ քայլի գնաց Հուդան։ Եվ դեպքերը, իրադարձությունները զարգացան այլ ուղով։ Այսինքն, ըստ էության, տեսեք, Հուդան չէր ուզում Հիսուսին տեսնել մեռած։ Հուդայի նպատակը չէր դա։ Իսկ ով կուզի իր Աստծուն տեսնել մեռած։ Ոչ մեկ չի ուզի մեռած Աստված ունենա։ Բոլորը ուզում են, որ գործող Աստված լինի։ Պայքարող, գործող, հաղթող, Հուդան այսպեսին էր ուզում տեսնել Հիսուսին։ Իհարկե իր հաշվարդները կամ իր պատկերացումները սխալ էին, որովհետև չէր հասկանում կամ չկարևորեց մի ուրիշ բան, որ Հիսուս Աստված է, Մեսիան է, ինքը սովորական մարդ չէր։ Եվ մահից այն կողմ կար հաղթանակ, ինչը և Քրիստոս ցույց տվեց իր իսկ հարությամբ։ Հետևաբար, եթե մենք ընդունենք, որ Հուդայի սրտում կոնկրետ հիմնականում ատելություն ու հիասթափություն էր Հիսուսի նկատմամբ, և դրա համար գնաց մատնեց Հիսուսին, որտեղ ինչ-որ առումով նաև վիրավորված էր Հուդայի ինքնասիրությունը, ազգային ինքնասիրությունը, երբ որ ազգը պատրաստ է ապստամբության, ու Հիսուս չի վերցնում առաջնորդությունը և ժողովրդին առաջնորդելու ապստամբության։ Հայրենասիրական զգացումները վիրավորված էին, ոչ միայն Հուդայի, շատ ուշադրյաների։ Ուրեմն, եթե Հուդան այսպես ատելությամբ և հիասթափությամբ լցված գնաց մատնության, ուրեմն Հուդայի համբյուր աշխարհի ամենադաժան, ամենաստոր համբյուրն է, ամենա ոչինչ չասող համբյուրն է աշխարհի ամբողջ պատմության մեջ, եթե դա է պատճառը, ատելությունը Հիսուսի նկատմամբ և հիասթափությունը Հիսուսի նկատմամբ, ուրեմն այդ համբյուրը աշխարհի ամենադաժան, աշխարհի պատմության ամենադաժան համբյուրներ և աշխարհի պատմության ամենաստոր քայլներ։ Բայց մյուս կողմից կա ուրիշ տարբերակ։ Հուդան, նայեք, որ ասում է ավետարանը, ավետարանը չէ, Հուդան ասում է, ում ես համբյուր եմ, ուրեմն նա է, կբռնեք, չէ, նախապես այսպես պայմանավորվում են զինվորների հետ։ Այստեղ օգտագործվում է հունարեն մի բառ, որը, որ հայրեն թարգմանաբար նշանակում է պարզապես համբյուր եմ, ում ես համբյուր եմ, հունարենում այդպես է։ Բայց երբ որ ավետարանը ասում է, Հուդան շուտով մոտեցավ Հիսուսին և ողջույն ասեց, ողջույն վարդապետ և համբուրեց նրան, արդեն այս հատվածում հունական բնակի մեջ, համբյուր բառի հունական այն տարբերակն է ընտրված, որը, որ թարգմանաբար կամ իմաստային թարգմանությամբ նշանակում է համբյուրել սիրելիին, համբյուրել զգացմունքով, համբյուրել սիրելիին, ատող մարդը այդպես չէր համբյուրում, այսինքն եթե Հուդան ատելությամբ էր մոտեցել Հիսուսին, այդ բառը չէին օգտագործի բնակի մեջ, այսինքն ինքը և այդ հունարենում դա ոչ միայն զգացմունքային համբյուրն է, դա մի քանի անգամ կրկնվող համբյուրն է, որ քեզ սիրելի մարդուն ես դու համբյուրում։ Ուրեմն ավետարանում այդ դրվագում օգտագործված է հենց հունարենի այս տարբերակը, այսինքն որը մեզ տալիս է հնարավորություն ենթադրելու, որ Հուդան ըստ էության ատելությամբ չէ, որ մատնեց Հիսուսին, այլ
Ամեն դեպքում այդ զգացմունքը ուներ Հիսուսի նկատմամբ եւ պարզապես Հիսուսին ուզում էր տեսնել իր սիրելի վարդապետին, ուզում էր տեսնել գործող անձի, ոչ թե մեռնող անձի։ Կամ ինչու պետք էր ինչ որ մեկը մատնել Հիսուս, կամ ինչ հենց այս է հարցը, ինչի է հենց ավետարան այդ բառը օգտագործում։ Ուրեմն մի բան այն չի, այսինքն մի բան հուդայի պարագայի նկատմամբ եմ ասում, այնպես չի, որ միանշանակ այսպես ատելությամբ էր լցված Հիսուսի դեմ։ Մյուս հարցը այն է, թե ինչու էր պետք, որ ինչ-որ մեկը Հիսուսին մատներ։ Հուդան ասում է, եկավ զինվորների ուղեկցությամբ։ Ովքեր էին այդ զինվորները? Տաճարի քահանայապետները, հրեաները, հրեա քահանայապետները ունեին մենակ մի զինվորական գունդ, այդ տաճարի պահպանող զինվորները, նրանք ուրի զինվոր իրավունք չունեին ունենալ հրեաները, հռոմեական կայսրությունը ցույց չէր տա պարզապես։ Տաճարի պահապան այդ զորագունդն էր, որ քահանաների հրամանով Հուդայի հետ եկան Գեցեմանի այգի, որպեսզի Հիսուսին ձերբակալեն։ Իսկ դրանից առաջ այդ նույն զինվորները Հիսուսին տեսել էին տաճարում։ Կարիք չկար, որ ինչ-որ մեկը մատնացույց աներ, ասելով, որ ահա սա է Հիսուսը։ Այս զինվորները շատ լավ ճանաչում էին, դեմքով ճանաչում էին Հիսուսին, մատնելու կարիք չկար, հետևաբար Հուդայի համբյուրը ոչ այդքան նպատակ ուներ Հիսուսին մատնելու կամ ցույց տալու, որ սա է Հիսուսը, այլ կրկին Հուդայի համբյուրը նպատակ ուներ դեպքերը եւ իրադարձությունները զարգացնելու ավելի արագ։ Երբ որ Հուդան համբյուրեց Հիսուսին, Հուդան սպասում էր, որ ահա Հիսուս հիմա ինչ որ բան պիտի անի, ինչպես կարող են զինվորները Հիսուսին ձերբակալել, Հիսուս պետք է որ ինչ բան աներ, ընդդիմանար եւ ցույց չտար, որ իրեն ձերբակալեին։ Եվ շատ հետաքրքիր է, որ այս համբյուրից հետո Հուդան ասպարեզում այլևս չի երևում։ Մինչև մեկ էլ, երբ որ ինքնասպանության մասին է վկայում ավետարանը Հուդայ, մինչև այդ չկա այլևս Հուդան, համբյուրից հետո Հուդան անհետանում է։ Հա՞, հա, Փողոզումա հետ է, բայց հետո չկա, նույնիսկ դատարանում, երբ որ Հիսուսին դատում են, Հուդան որպես վկա հանդես չի գալիս։ Այսինքն Հուդան ափսոսեց իր արածի համար, զղջաց իր արածի համար եւ հասկացավ, որ ինչ որ բան իր հաշվարկների մեջ սխալ է, ինքը Հիսուսի հարցով սխալվել է, բայց թե որտեղ, դեռ Հուդան չէր հասկանում։ Եվ ինչ եղավ, ըստ էության Հուդան ինչ արեց։ Հուդան ինքը իր համար դժոխք սարքեց, ինքը իր դժոխքը ստեղծեց այս ձևով, այսինքն ինքը արեց մի բան առանց հասկանալու, մտածելով, որ այսպես պիտի որ ավելի լավ լինի, բայց ըստ էության Հուդան ինքը իր համար դժոխք սարքեց, որի մեջ եւ ինքը իրեն անհայտության կամ դատապարտության մատնեց։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ Հուդան կարող է լինել հայրենասեր։ Մենք լավ հասկանում ենք, որ Հուդան կարող է լինել շատ լավ քրիստոսասեր, որովհետև ամբողջ այդ 3 տարիների ընթացքում, որ Հուդան Հիսուսի հետ շրջել է, հենց այդպես չի շրջել, 3 տարի դժվար է պատկերացնել, որ այս մարդը ատել է Հիսուսին կամ չգիտեմ, չի սիրել Հիսուսին, նման բան չկա, դժվար թե կարելի է դա պատկերացնել։ Բայց Հուդայի ողբերգությունը այն էր, որ ինքը հավատում էր պարզապես կյանքին միայն, եւ կյանք, որտեղ որ բացառվում էր մահը, որտեղ որ բացառում էր զոհաբերությունը, ինչը եւ Հուդան չհասկացավ։ Եվ շատ պարզ իրողություն կա, որ Հուդայի համբյուրը այսօր դարձել է դավաճանի համբյուր, այսպես պիտակը ունի, եւ այսօր էլ մեր կյանքում, երբ որ խոսում ենք այս տեսակ դրսևորումների մասին, երբ որ մարդիկ մեկը մյուսի երեսին ժպտում է, հետեթի գույքից հարվածում է, մենք այս նույն Հուդայի համբյուրն ենք հիշում։ Եվ այս իրողությունը իրականում կար, Հուդայի ամբողջ այդ համբյուրի բովանդակությունը ըստ էության կեղծավորություն էր։ Ես չեմ ասում, որ Հուդան ի սկզբանե կեղծավոր էր կամ ուզում էր այդ կեղծավորը, բայց ստացվեց այդպես, որտեղ կեղծավոր էր, որովհետև ըստ էության ինքը փորձում էր իր ուզած ձևով ուղղորդել ընթացքը աշխարհին, բայց այստեղ ամենամեծ սխալը այն է, որ Հուդան ոչինչ չէր որոշում, Հուդան կարող էր իր կյանքի ընթացքը փոխել, բայց ոչ աշխարհին։
կամ իր կյանքի ընթացքը փոխելով կարող էր աշխարհի ընթացքը փոխել, բայց ինքը ուզում էր, որ ոչինչ չաներ, որ եւ Հիսուս միայն գործեր, Հիսուս գործեր, Հիսուս ինչ որ բան աներ, իսկ ինքը ոչինչ չաներ։ Եվ այս իմաստով Հուդայի համբյուրը կամ Հուդայի մոտեցումը Հիսուսին գնալ Գեցեմանի այգից, սա կեղծ իրողություն է, որտեղ այդպես իրը ինքը հավատում էր Հիսուսին, եթե ինքը վստահում էր Հիսուսին, ինքը պիտի մինչև վերջ կաներ Քրիստոսի կողքին եւ լսեր, թե ինչ էր ասում իրեն իր վարդապետը, հետևեր այն օրինակին եւ պատգամներին, որ Քրիստոս տալիս էր, չէ՞ որ Քրիստոս ավելին գիտեր, քան որևէ մեկ ուրիշ մահկանացու։ Այսօր էլ մեր կյանքում իհարկե ցավոք սրտի այդ կեղծ համբյուրները չափից շատ են, եւ մարդկային հարաբերությունների մեջ միշտ այս կեղծ համբյուրները իրենց հետքը բացասական թողել են եւ շարունակում են այսօր իրենց չար գործանել մեր կյանքում։ Կեղծավորությունը ըստ էության դարձել է կյանքի չափանիշ, որտեղ որ մենք փորձում ենք ինքնահաստատվել, ու ամենա սարսափելի եւ ծիծաղալի իրողություններից մեկը սա է։ Գիտեք, ես չեմ ասում, որ մարդը կարող է թյուրիմացաբար ինչ-որ սխալներ թույլ տալ, հիմա բոլորիս մոտ է հնարավոր է, որ ստացվի, բայց դա չի նշանակում, որ մարդը կեղծավոր է, հնարավոր է, չգիտելով, չիմանալով, չկարողանալով, անզորությունից, տարբեր պատճառներով կարող ենք մենք սխալներ թույլ տալ, բայց կան սխալներ, որոնք որ որոշ նկատմամբ մենք, որ մենք գործում ենք եւ գիտենք, որ դա սխալ է եւ պատասխանատվություն չենք կրում այդ սխալների համար, ուրեմն այս դեպքում արդեն ինչ-որ կեղծավոր բան է դրսևորվում մեր կյանքում, ինչ-որ բան այն չէ։ Ըստ էության, այստեղ խնդիրը սխալի մասին չի, ոչ մեկ չի ասում, վայ, սխալ եղավ եւ այլն եւ այլն եւ այլն։ Խնդիրն այն է, որ դու սխալ ես անում, ու դա ասում ես, գիտես, ես քեզ մեծ լավություն եմ արել։ Հիմա ստացվում է Հուդայի սխալը հենց դրան էր տանը, որ ինքը փորձում է լավություն անել, բայց դե ում չգիտես։ Այդ դեպքերը զարգացնում են ինչի համար։ Լավ, դեպքերը արագացա, ինչ ենք դե, ինչ ենք անելու մենք այդ արագացված դեպերի մեջ, մենք մեզ կկարողանան գտնել, Հուդան անհետացավ, չէին ուզում այդ պահին Հիսուսին խաչեին, չէին ուզում Հիսուսին ձերբակալեին քահանաները, հետո էին ուզում, Հուդան արագացրեց ընթացքը, հետո ինչ, այսինքն երբ որ արագացավ ընթացքը, ինքը կարողացավ այդ իրավիճակում կողմնորոշվել եւ ինքն իրեն վերակտնել այդ ամբողջ իրադարձությունների մեջ։ Բնականաբար հակառակը տեղի ունեցավ, ինքը չհասկացավ ի վերջո ինչ տեղի ունեցավ, այդպես էլ չհասկացավ ինչ տեղի ունեցավ, որովհետեւ երբ որ մենք անպատասխանատու կերպով ենք մոտենում եւ մեր սխալներին եւ մեր առաքինություններին, այս դեպքում կեղծավորությունը միշտ գլուխ է բարձրացնում, եւ այն որ կեղծավորություն ես միայն նկատի չունեմ, որ գնում ես մեկին սիրաշահում ես, կեղծ ասպես ձևերով, իսկ մենակ դա չի կեղծավորություն, կեղծավորությունը ակնհայտ սխալը անելն է, երբ որ փորձում ես այդ սխալը որպես ճշմարտություն ներկայացնել, ծախել մարդկանց վրա, դա ամենամեծ կեղծավորություն է սրվա մեր կյանքում։ Կեղծավորությունը այն մանիպուլյացիաներն են, որ կիրառվում են այսօր մարդկային հարաբերությունների մեջ, սրանք շատ ավելի այսպես կարևոր ու հնչեղ օրինակներ են մեր կյանքում, որ միշտ էլ եղել են, այսօր էլ կան եւ ցավոք սրտի վաղն էլ կլինեն։ Եվ մյուս կարևոր հարցը, Աստված գործող Աստված է, թե մեռնող Աստված է, Հուդան էլ այս հարցն է բարձրացնում ինքը իր համար, եւ նաեւ մենք էլ այսօր եւ միշտ այս հարցը բարձրացնում ենք մեզ համար։ Շատ հետաքրքիր է սա։ Հուդայի այս պատկերացումը եւ այս մոտեցումը կարող է եւ առաջին հերթին սովորական եւ բնական թվալ յուրաքանչյուրի համար, իսկ ով չի ուզում, որ իր ճանաչած, իր պաշտած Աստված, գործող Աստված լինի, կենդանի Աստված, ոչ թե մեռնող, իսկ ով է ուզում։ Բայց այստեղ մի շատ կարեւոր նրբություն կա, մենք չենք վախենում մեռնող Աստծո, եւ Քրիստոս իրիս օրինակով շատ կարեւոր դաս տվեց մեզ, այն մարդ, ով վախենում է մեռնելուց, այն վախենում է նաեւ ապրելուց, այս լավագույն դասն է քրիստոնեության, որին որ մենք պիտի դեռ շատ անդրադարձ անենք մեր կյանքի ընթացքում եւ տարբեր հանգրվաններում, իհարկե մեռնել
միայն բառի իմաստով ուղիղ մեռնել նկատի ունեմ, թեև նաև դա, բայց մեռնել ասելով նկատի ունեմ զոհաբերվելը, լայն իմաստով, կորցն պատրաստնել տալը, պատրաստնել կորցնելու, պատրաստնել տալու, պատրաստնել հրաժարվելու, ես մեռնել ասելով իր ամբողջ ու լայն իմաստը նկատի ունեմ, եթե մենք պատրաստ չենք այսպես մեռնելու, ուրեմն մենք պատրաստ չենք ապրելու, մենք հաստատ մեր կյանքը սխալ կապ Հուդայ օրինակը հենց դրա նաև դա ցույց տվեց, որ եթե դու պատրաստ չես մեռնելու, ուրեմն պիտի գնաս, ուրեմն կյանքի իմաստ չունի քեզ համար, եւ ինչքան էլ զարմանալի թվա մեծ հաշվով, մեր կյանքը միակ իմաստավորող բանը մահն է, ոչ մի բան մեր կյանքում, մեր կյանքը այդքան չի իմաստավորում, ինչքան մահն է, շատ ուրիշ բաներ կան, ընտանիք, երեխա, աշխատանք, հաջողություն, փող, լիքը-լիքը այսպես բարոյական և չակերտավոր արժեքներ կան, որոնք կարող են մեր կյանքը ինչ-որ հանգրվանում կամ ինչ-որ էտապում իմաստավորել, բայց ինչպես մահն է իմաստավորում, ոչ մի բան աշխարհում և կյանքում չի կարող իմաստավորել մեր կյանքը։ Հետևաբար մեզ նման հուդաներին երևի թե այս հանգամանքը պետք է որ հետաքրքրի ու մեզ համար կարևոր լինի։ Ուրեմն, ինչ ենք վախենում, որ Աստված մեռնում է։ Ինչքան լավ է, որ Աստված կարող է մեռնել։ Ուրիշ ոչ մի աստղերում, ոչ մի Աստված չի մեռնում։ Դա նշանակում է Աստված կենդանի Աստված, որտեղ այդ Աստված մեզ նման է, ինքն էլ մեզ հետ, մեր հետ միասին կարող է մեռնել։ Իսկ այն ծավալի հրաշալի բան, մենք պատկերացնել չենք կարող։ Ինչ ենք վախենում այդ մեռնելուց, որովհետև Աստված մեռնում է և հարություն է առնում, մենք հո դա գիտենք։ Եվ ամբողջ աշխարհը, մեր ամբողջ կյանքը մեռնելու և հարություն առնելու վրա է կառուցված։ Ձեր շուրջը ոնց ուզում եք նայեք, բնությունը, տիեզերքը, ուր ուզում եք նայեք, ամեն ուր, կյանքը կա միայն շնորհիվ մահվան։ Մենք միշտ մտածում ենք հակառակը, ապրում ենք, որպեսզի մեռնենք։ Աշխարհ այսպես է մտածում, ապրում ենք, որտեղ մի օր պիտի մեռնենք, ու մենք ի՞նչ են անում այսօր մարդիկ, մանավանդ երբ որ հասնում են, այդպես ես չգիտեմ միջին տարիք ասելով ոնց է ճիշտ ձևակերպել, մոտ 50 տարեկան, 50-ը անցնում են այդ շեմը, մարդիկ մտածում են, քիչ մնաց, ապրեցինք, որ մի օր մեռնենք, ու հենց այդ մարդը սկսում է այսպես մտածել, իր կյանքը գրում է հետ հաշվան։ Ու ամենամեծ ողբերգությունը մարդու սա է, որ մարդը չի կարողանում արժևորել այն արդեն իր կյանքի անցած մեծ տարիները, ինքը սկսում է դարդ անել, շատը անցավ, քիչը մնաց, ու ամբողջ այդ քիչը մնացած ընթացքում մարդը ընդամենը ապրում է դարդ անելով, որ ուր որ էի, ես պիտի մեռնեմ։ Աշխարհ այսպիսին է, այսօր մարդը այսպիսին է, ապրում է, որպեսզի մեռնի, իսկ քրիստոնյան ճշմարիտ քրիստոնյան իհարկե մեռնում է, որպեսզի ապրի։ Սրանք շատ էական տարբեր բաներ են։ Եվ մեր Աստված հենց սա սովորեց, Քրիստոսի օրինակ, ինքը մեռավ, որ ապրի, մեռավ, որ մենք ապրենք, դրա համար ես չեմ կարծում, որ պետք է մեռնելուց վախենա։ Իհարկե մեզ համար շատ ավելի հեշտ է խոսել այս մասին, որտեղ մենք արդեն տեսել ենք և գիտենք Քրիստոսի հարության մասին, Հուդան դա չգիտեր, բայց Հուդան էլ 3 տարի Հիսուսին բախտ է ունեցել տեսնելու, Հիսուսի կողքին քայլելու, Հիսուսի խոսքը լսելու, Հիսուսի օրհնությունը ստանալու։ Այնպես որ հարց է, ում վիճակն է ավելի լավ եղել այդ առումով։ Հուդան, ես նաև ընդգծեցի, որ Հուդան ինքը իր իսկ ստեղծած դժոխք գնաց, իր ինքնասպանությամբ, իր հուսահատությամբ։ Ինչ է սա նշանակում և արդյոք սա մեզ էլ չի սպառնում։ Իհարկե մեզ էլ է սպառնում, որովհետև ամեն մարդ կարող է ինքը իր իսկ սարքած դժոխքի ծուղակը ընկնել։ Իհարկե ոչ մեկ գիտակցաբար իր համար դժոխք չի սարքի, մարդ այդքան անխելք չի, բայց ստացվում է այդպես, մեր տկարություններով, մեր սխալներով, մեր սխալ պատկերացումներով, ստացվում է այդպես, երբ որ մենք փորձում ենք փոխել մեր միջավայրը առանց մեզ փոխելու, այս դեպքում քո միջավայրը լավագույն այն հողն է, որտեղ քիչ-քիչ ձևավորվում է այդ ամենը վերածվում է դժոխքի քեզ համար,
որովհետև դու դեռ ոչինչ անել չես կարող։ Առանց Աստծո չես կարող ոչինչ անել։ Իսկ երբ որ հակառակն ես նայում, նախ փոխիր քեզ, ոչ թե քո միջավայրը։ Ինքդ քեզ փոխելով պիտի փոխես քո միջավայրը։ Այս դեպքում դրախտ ես կարող։ Եվ այս առումով գիտեք, կյանքը իրականում լիքը փորձություններով հարուստ է, շատ ամեն վարքյան, ամեն դրվակ մենք կյանքում կարող ենք հանդիպել փորձությունների եւ դժվարությունների։ Մենք ինչ ենք, ինչպես ենք հակադարձում։ Կյանքը մեզ միշտ բերում է փորձություններ ու դժվարություններ։ Մենք հանդիման այդ փորձությունների ինչ ենք կարողանում ցույց տնել կամ դիրալել։ Սա երևի թե ամենակարևոր հարցն է։ Հուդան իր անզորությունը ցույց տվեց։ Այդ հարվածներին կյանքի հանդիման իր անզորությունը դրեց եւ դրաမှာ կործանեց։ Անաշ չի, որ Հուդան չէր ուզում ապրել։ Շատ-շատ էլ ուզում էր ապրել։ Բայց երբ որ կյանքը մեզ բերում է դժվարություններ ու փորձություններ, եւ մենք դրան հանդիման չունենք ոչինչ, բացի մեր անզորությունը, ու ես մենք որ հասկանում եմ, թե ես անզոր եմ, որովհետեւ մարդուն չի մնում այստեղ ամեն, եթե ոչ հիասթափվել, հուսահատվել եւ բացել այն դժոխքի դռները, որ ինքը տարիներ շարունակ իր գործերով կառուցել է։ Եվ այս նույն իրողությունը տեղի ունեցավ Հուդայի պարագայի, որտեղ այս իրավիճակում մենք ինչ ենք ասում, դե ես չեմ քրկվի, ես մեղավոր մարդ եմ, ես չեմ քրկվի։ Առասարակ մեղքի զգացումը եւ ես չեմ քրկվի միտքը կասկածի տակ է դնում Աստծո զորությունը։ Մենք դրանով Աստծո զորությունն ենք կասկածի տակ դնում, որովհետեւ եթե մենք ի վիճակի չենք մենք մեզ փրկելու կամ անելու այնպիսի արարքներ կամ գործեր, որով մենք կարժանանանք փրկության, ապա գոնե այս դեպքում մենք հույսներս պիտի դնենք Աստծո զորության, Աստծո ողորմության եւ Աստծո ներողամտության վրա։ Որովհետեւ եթե մենք պատրաստ չենք մեզ փրկելու, գոնե պիտի մեր անձը կարողանանք պատրաստել, որ մենք ընդունենք Աստծո սերն ու փրկությունը։ Այս ամենակարևորը։ Մենք ասում ենք պատրաստ չենք, մենք ասում ենք ես չեմ կարող փրկվել, բայց չենք էլ ուզում, որ Աստծո փրկությունը թույլ տա, որ Աստված մեզ փրկի։ Եվ Քրիստոս սա նկատի ուներ ասելով, որ ոչ մեկ չի կարող փրկվել, եթե Աստված չկամենա։ Մարդու համար դա անհնարին է, բայց Աստծո համար անհնարին ոչինչ չկա։ Քրիստոս սա նկատի ուներ։ Ձեր համար անհնար դու չեք կարող անել մի բան կամ մի քանի բան կամ տասնյակ բան, որով դու որի արդյունքում դու կփրկվեք։ Ընդամենը Աստված առաջարկում է քո հոգին, քո սիրտը, քո միտքը այնքան պարարտ պահի, որ կարողանաս Աստծո փրկությունը ընդունես եւ փրկության արժանանաս։ Հիմա շատ պարզ օրինակ կա, փրկությունը այսպիսի մի մոդել է, հա, եթե պարզ ձևակերպեմ։ Պատկերացրեք, որ պիտի մի կետից մի կետը գնաք գնացքով։ Այդ գնացքը, որը ես պիտի տանի ստեղից ստեղ, այսինքն երկրից օրինակ ասում դեպի փրկություն կամ այս կետից այն կետ, այդ գնացքը որ քեզ պիտի տանի, դու չես կարող սարքել։ Ոչ մեկ չի կարող դա պատրաստել, այդ միայն Աստված կարող է պատրաստել։ Եվ Աստված դա արել է, ամեն ինչ մեր փրկության համար արել է, պատրաստել է, մտածել է ամեն բանի մասին։ Մեզ ընդհանրապես պետք է այդ գնացքի տոմսը առնել, որ մենք կարողանանք նստենք, մենք մեզ դա է պետք անել, այսինքն ես մենք հիմա պատկերացրեք, այդ գնացքը չկա, տոմս առան, ինչ ես անելու։ Այսինքն ինչքան ջանք թափես, եթե չկա հնարավորություն մարդու համար փրկության։ Եթե երկնքի օթևաներում դեղ չկա մարդու համար, ինչ ես անելու։ Կամ եթե գնացքը կա, բայց ի վիճակի չես կամ պատրաստ չես տոմսն առնելու, ո՞նց ես հասնելու դեռ։ Ուրեմն Աստված ամեն ինչ պատրաստում է, բայց այդ փրկությունը, երբ որ Աստված ասում է փրկություն արդեն եղած իրողություն է, դա դեռ չի նշանակում, որ մենք փրկված ենք, մենք դեռ պիտի նստենք այդ գնացքը։ Այդ շատ-շատ կարևոր է։ Հետևաբար, եթե ասում ենք, որ ես չեմ կարող գնացք պատրաստել, այդ չի նշանակում, որ այդ գնացքը չկա կամ մենք կործանված ենք։ Մենք պիտի կարողանանք մեր հայացքը ուրիշ տեղ ուղղել եւ կարողանանք գտնել հնարավորությունը, որ պատրաստ լինենք Աստծո ստրված այս շնորհները ընդունելու եւ ոչ միայն ընդունելու, մեր միտքը հոգին այնքան պարարտ լինի, որ այդ շնորհները իբրև սերնահատիկներ պատվաբեր լինեն յուրաքանչյուրիս կյանքում, որ մեզ տանեն, հասցնեն այդ հանգրվանին, ինչին որ մենք ծրտում ենք իբրև քրիստոնյաներ։ Փրկվել այս դեպքում արդեն ուրեմն, փրկվել հնարավոր է միայն մի դեպքում, որ երբ որ մենք ցանկությունից բացի
ունենք նաև կանք, գործելու կանք, ես շատ կարևոր, թե չէ ծանկանալ, բոլորս է ծանկանում ենք էտ, ով չի ծանկանում, ես կանքն են կարևոր են, որ այդ ծանկությունը իրականություն դանա, և դա մենք պիտի անենք, ոչ թե որ, Տեր Աստված, ես ուսում եմ ինձ փրկի, ու նստեք ու սպասեմ, թե Աստված մեզ փրկի էլի, այդպես չի լինում. Ուրեմն, այս դեպքում մենք ունենք երկու ճանապարհ, կամ տեսնել մեղքը, տեսնել սխալը և փորձել դա շտկել, ինչքանով կստացվի, կամ էլ ամբողջ մի կյանք ապրել ինքնախարազանմամբ, ես մեղավոր եմ, ես մեղավոր եմ, ես մեղավոր եմ, է հետո, դրանից մեր կյանքում ոչինչ չի փոխվում, անվերջ ինքնաքննադատել, անվերջ ինքնախարազանել, այս դեսա նշանակում կորցնել փրկության հնարավորությունը։ Ուր հետևաբար մեղքի զգացումը լավ բան է, երբ որ յուրաքանչյուր մարդում։ Քրիստոնեությունը, քրիստոնյայի կյանքը առանց մեղքի զգացումի դժվար է պատկերացնել կամ անհնարին է պատկերացնել, բայց այդ մեղքի զգացումը իմաստ ունի, եթե կա հույս նաև փրկության, և ավետարանը մեզ հենց այս է սովորեցնում, եթե չկա այդ հույսը, մեղքի զգացումը մեզ ոչ մի տեղ չի տանի, ոչ մի տեղ մեզ չի հասցնի, հույսն ա փրկության, որ մեզ մղում է առաջ, և այստեղ է բացահայտվում նաև այն իրողությունը, որ մենք ուզում ենք Աստված չմեռնի, որ գործի, որ մենք ոչինչ չանենք, շատ հաճախ մենք ուզում ենք Աստված գործի, ինչ որ բան անի, որ մենք ոչինչ չանենք, նստած տեղներից փրկվենք, այդպես չի լինի։ Եվ եթե Քրիստոս մեռնում և հարություն է առնում, այդ էտապում, այդ հատվածում մենք այնքան անելիք ունենք, ում համար Քրիստոս հարություն առավ, մեռավ Քրիստոս, բայց այս ընթացքում, երբ որ Քրիստոս մեռավ, մեր գործերը հերթն է, ինչ պիտի մենք անենք, որ Քրիստոս իրականում մեզ համար էլ հարություն առավ, և սա շատ-շատ կարևոր է, մենք չենք ուզում Քրիստոս մեռնի, որտեղ չենք ուզում մենք ինչ-որ բան անենք, հենց այս է շատ կարևոր։ Հետևաբար, և արդյունքում ստացվում է, որ մենք անընդհատ ես մեղավոր եմ, ես մեղավոր եմ, եթե ոչինչ էլ չենք կարողանալ, չակերտներով լավագույն բանը, որ մենք կարողանում ենք կամ որոշում ենք անել լավագույն բանը, սկսում ենք մենք մեզ պատժել, ինքնադատաստանով կամ, չգիտեմ, մազոխիզմով ենք տարապում այստեղ, սկսում ենք մենք մեզ պատժել, պատիժներ ենք սահմանում, գիտեք, պատժելով որևէ մարդու լավը չես դարձնում, ոչ մեկ պատժելով ավելի լավը չի դառնա երբեք, սա ոչ միայն քրիստոնեական ճշմարտություն է, սա մարդաբանական կարևոր ճշմարտություն է, պատիժը ոչ մեկին ավելի լավը չի դարձնում, ու սա շատ հստակ է, ու շատ կոնկրետ, ուրեմն պետք չի, որտև նաև, երբ որ դու մարդը սկսում ենք իրեն պատժել, սրա մեջ նաև մեծամտության դրսևորում կա, շատ ֆանատիզմի ու մեծամտության դրսևորում կա, որ մարդը իր անձը ինքան է կարևորում, այստեղ էլ շատ վտանգավոր, հոգևոր առումով շատ սեփական անձը կարևորին մոլուցքով է մարդը տարապում ես դեպքում, ու այդ ֆանատիզմի ամենավտանգավոր դրսևորումներից մեկն է, երբ որ մարդը մտածում է, որ ինքը իրան պատժելով կարող աշխարհը փոխի, ցանկացած բանական մարդ հասկանում է, որ պատիժը երբեք աշխարհը ավելի չի դարձնում, ավելին ասեմ, հասկանում ենք, որ գիտես, որոշել լավ մարդ լինել, էլի դրանից աշխարհը չի փրկվում, որոշել լինել լավ առաքինի մարդ, աշխարհը դրանից չի փոխվում, դա բավարար չէ փրկության համար, շատ նաև կարևոր է, որ չարից մենք հրաժարվենք, այդ արդեն գործ է, արդեն գործողություն է, արդեն պրոցես է, որ մեր կյանքը, մեր կյանքի ընթացքում մեզ առաջնորդում է, թե չէ բոլոր մարդիկ էլ իրենք իրենց աշխին շատ լավն են, բոլոր մարդիկ, ալեմ այդ մարդկանց խոսած է, սուրբ են, երկինքիցից է, սուրբ ոտեն էլ անհոտ, ամեն մարդ իր մասին այդպիսի կարծիք ունի, բայց շատ կարևոր է, թե այդ մարդը ինչ է անում, այդ հա համաձայն են բոլոր մարդիկ լավ են, ես դեմ չեմ, թող լավը լինեմ, բոլորը ինձանից թող լավը լինեմ, խնդիր չի, միանշանակ ինձ համար դա շատ ավելի լավ է,
շատ ավելի ինձ համար հաճելի է, երբ որ բոլոր ինձանից լավ են, ինձանից լավն են, բայց այդ թող լինի իրական, այդ թող լինի ռիալ, ոչ թե ուղղակի ասելով, ոչ թե որ կան ինձ ասեն, գիտես, ես քեզանից լավն եմ, ինձ դա պետք չի, հա, ես շատ նման դրվածով շատ ուրախ եմ, շատ երջանիկ եմ, և իրապես ուրախ եմ, լավ է եղել, բայց ես դեպքում ինձանից հեռու, որովհետև ես չեմ ուզում այդպես մտածել ինքս իմ մասին, ես չեմ ուզում մտածել, որ իմ խնդիրը ինչ-որ մեկից լավը լինել է, չէ, ես ինձ նկատի չունեմ, ցանկացած քրիստոնյայի նկատի ունեմ, մեր խնդիրը ինչ-որ մեկից լավը լինել է, չէ, մեր խնդիրը Քրիստոսի նման լինելն է, որ լավ ու վատի խնդիր չի, լավ ու վատի պայքար չի, ես լավն եմ, դու վատն ես, ես ճիշտ եմ, դու սխալ ես, անընդհատ մեր կյանքը այս կռիվների, այս պայքարների մեջ է, հերիք է, ուղղակի հերիք է, որովհետև այդ մեզ ոչ մի տեղ չի հասնում և ոչ մի տեղ չի տանում, իսկ շատ դեպքերում մեղքի զգացումը մարդուն կառավարելու անփոխարինելի միջոց է, անփոխարինելի, մարդուն անընդհատ ներշնչի մեղքի զգացում ունի, մեղքի զգացում, որ դու մեղավոր ես, դու մեղավոր, այդ մարդուն ոնց ուզեք կկառավարեք, ոնց ուզեք, դա կարա լինի հասարակական կյանքում, դա կարա լինի ընտանեկան կյանքում, դա կարա լինի համայնքային կյանքում, այսինքն մեղքի զգացումը ամենաուժեղ, ամենախոցելի կողմն է մարդուն, որը դու կարող ես այդ մարդուն կառավարելի դարձնել, և բնականաբար հայտնի է և գաղտնիք չի, որ շատ աղամներ են սրա վրա են խաղում, հենց այսպես են մարդկանց զոմբիացնում և կառավարելի դարձնում, և ոչ միայն աղամները, ոչ չէ, շատ ու շատ հասարակություններում այս մեթոդը կամ այս մոդելը կիրառվում է ցավոսը, միայն քրիստոնեական առաքելահաստատ եկեղեցում սա չի օգտագործում, այո, կարող են համայնքներում լինեն այդպիսի այսպես առանձին օրինակներ, բայց դա այդպիսի օրինակների նկատմամբ միշտ մեր վերաբերմունքը եղել է բացասական, և եթե հոգևորականները դա իմացել են, դա տեսել են, բնականաբար դա կանխել են, որտեղ նույն համայնքի մեջ էլ կարող են լինել խմբավորումներ, ասենք այս խումբը մարդիկ մտերիմ են իրար հետ, գնում են, ինչ-որ մի տեղ հավաքում են, Սուրբ գիրք են ընթերցում, և այստեղ հանկարծ մեկը դառնում է լիդեր այդ մարդկանց, ու սկսում է անընդհատ դու մեղավոր ես, դու մեղավոր ես, ինչի էք մարդկանց ասում դու մեղավոր ես, ինչի, ես 20 տարվա հոգևորական եմ, երբեք որևէ մեկին չեմ ասել դու մեղավոր ես, մարդը ինքը պիտի գա ասի ինձ, Տեր այլ ես մեղավոր եմ, իմ ինչ գործն է, իմ գործը դա չի, իմ գործ այդ մարդու մեջ մեղքը տեսնելը չի, իմ գործ այդ մարդու մեջ Աստծուն տեսնելը, և ոչ թե այդ մեղքը տեսնելը, մեղքը ինքը պիտի տեսնի, ինքը պիտի ասի ես մեղավոր եմ, ինքը պիտի ասի ես վատն եմ, ես միշտ ասում դու լավն ես, և այդ լավը տեսնում եմ, որ ասում եմ, սրտից չեմ ասում, ես չեմ ասում, որ մարդուն հույս տամ դատարկ կամ այսպես սրտից մխի թարեմ, այդ չի պայմանը կամ այդ չի պատճառ, իրապես բոլոր մարդիկ լավն են, բոլոր, ու շատ լավն են, ինչքան էլ որ զարմանալի կարող է թվաք, բայց բոլոր մարդիկ շատ լավն են, որտեղ բոլորն էլ ունեն Աստծո պատկերը, ուրիշ բան է, իրենք դրա մասին չգիտեն, շատ դեպքեր մարդիկ այդ մասին չգիտեն, և միակ կարևոր պայմանը այս իրավիճակում, այն է, երբ որ մարդիկ չեն ուզում իրենց սխալները տեսնեն, երբ որ ասում չգիտեն, այդպես չի, որ միամիտ են չգիտեն, այլ պարզապես խնդիրն է, որ մարդիկ չեն ուզում դա տեսնեն կամ իրականությունը տեսնեն, որպեսզի ավելորդ պատասխանատության բերջ չվերցնեն, որ սխալը տեսնեն նշանակում է պատասխանատություն, որ սխալը ուզում է միայն պատասխանատություն, սա է, և Հուդան ընդամենը հենց այս օրինակը տվեց, ինքը իր սխալը չուղղեց, որովհետև պատասխանատություն չվերցրեց իր առածի համար, ընդամենը սա է, երևի թե սկանը։ Դա հիմց եմ, դա սնում ինչ լավա, որ կանք մեր կյանքով է ավում։